լորու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բազմի մարզպետանի ժամհաղորդումն է, ես Նատալի Օսյան եմ, բարև ձեզ։ Հունվարի 15-ին աշխատանքային այցով Լոռու մարզում էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում տեղի ունեցած հանդիպմանը ներկային Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Տավուշի և Շիրակի մարզպետները, Պաշտպանության փոխնախարար գեներալ-մայոր Հայկաս Բաղմանյանը, զինված ուժերի բարձրաստիճան սպաներ, ժամանատարական կազմի ռազմական ստորաբաժանումների ներկայացուցիչներ։ Նախարարը հանդես եկավ հաշվետվությամբ ամփոփելով նախորդ տարվա ընթացքում կատարված աշխատանքները և նախանշելով առաջիկա անելիքները։ Պաշտպանության նախարարության լոռացի բարձրաստիճանները մեկ վայրում են ոտքի կանգնած, ճիշտ զինվորական կարգապահությամբ դիմավորում են նախարար Սեյրան Օհանյանին։ Նախարարը ներկաներին նախշնորհավորեց տոների կապակցությամբ, ապա խոսեց 2013-ի հաջողություններից, դրանցից գլխավորն այն է, որ երկինքը խաղաղ է եղել, արձանագրեց Օհանյանը, գրանցված հաջողությունները վերաարժևորելով պետք է նայել առաջ ու 2014-ին ևս լուծել ծառացած խնդիրները, դրանցից գլխավորների մասին նախարարը հատուկ խոսեց, այս տարի պետք է կատարելագործվի մարտական հերթապահությունը և որ ամենակարևորն է ապահովվի Արցախի ու Հայաստանի ժողովուրդների խաղաղությունը։ Եվ Արցախի և Հայաստանի Հանրապետության և մեր ժողովրդի խաղաղ արարումը և մարտական հերթապահության անընդհատ կատարելագործումը մեր ամենակարևոր խնդիրներից մեկն է։ 2014 թվականին անելիքները շատ են, դրանց մասին հերթականությամբ խոսեց նախարարն ու տվեց համապատասխան ցուցումներ։ Այս տարի սպայական կազմերը պետք է համապատասխան դասերի տիրապետեն, ստանան վարպետի առաջին, երկրորդ և երրորդ աստիճաններ, որոնց համար կտրվեն հավելավճարներ։ Սա նախարարի խոսքով լուրջ փոփոխություններ կմցնի պաշտպանության նախարարության աշխատակիցների դրամական բավարարման առումով։ Ռազմական կրթության ոլորտում ևս մեծ ծրագրեր են կյանքի կոչվում, ասաց նախարարը, վկայակոչելով այն, որ Հայաստանում առաջին անգամ անցկացվում են հրամանատարաշտաբային դասընթացներ, ասել է, թե ստեղծվել է զինուժի սեփական ակադեմիան, ակադեմիայի կադրերը իրենց գիտելիքներով ոչ մեկին չեն զիջել ու վստահեցնում են նախարարը, համեմատականներ կկատարվեն այս տարվա երկրորդ կեսին։ Ցուցում եմ տվել, որպեսզի մրցակցություն կազմակերպեք, եթե մեր ակադեմիայի շրջանավարտները իրենց գիտելիքներով և ունակություններով զիջեն, ապա լուրջ ես նաև որոշումներ եմ ընդունում։ Օհանյանը նաև կարճ անդրադարձ կատարեց հայկական բանակի կազմավորման փուլերին, սա էլ ինքնանպատակ չէր, պետք է ոչ միայն նոր ծրագրեր մշակել ու կյանքի կոչել, այլև հաշվի նստել անցյալի հետ։ Որպեսզի մենք բոլորս միասին համոզվենք, որ այն առանձնահատկությունները, որ մենք ունեցել ենք կազմավորման ընթացքում, այսօր էլ մեզ անհրաժեշտ է։ Առաջընթացի հետ մեկտեղ պետք է պահպանել նաև ազգային առանձնահատկությունները, ավելին նախարարի կարծիքով պետք է զարգացնել դրանք։ Յուրաքանչյուր երկրի պաշտպանության մեջ ընդգրկվում են ոչ միայն զինված ուժերը, նաև երկրի տնտեսությունը, բնակչության գաղափարական պատրաստվածությունը, տեղեկատվական համակարգը, ներքին ու արտաքին քաղաքականությունը և այլն։ Սրանք են հնարավորություն տվել, որ զինուժը բավականին լուրջ աշխատանքներ տանի և ընդլայնի զորահավաքային պատրաստականության միջոցառումների իրականացումը։ Վերջում արդեն պաշտպանության նախարարը խոսեց զինվորական կարգապահության մասին, արձանագրելով, որ 2013 թվականին 38%-ով կրճատվել է պատահարների և կորուստների թիվը բանակում, այս տարի պետք է կատարելագործել կարգապահության մակարդակը, այս հանդիպման ընթացքում սա նախարարի վերջին հրամանն էր, նախարարը 2014 թվականը զինուժի համար հայտարարեց մասնագիտական կատարելագործման և կարգապահության ամրապնդման տարի։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրույտյան, Մարզպետարանի ժամ։ Հունվարի 16-ին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը մարզպետարանի դահլիճում անցկացրեց 2014 թվականի քաղաքացիների առաջին ընդունելությունը Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանի բնակչության համար։ Ընդունելությանը մասնակցում էին նաև մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության քաղաքաշինության վարչությունների մասնագետները։ Մարզպետը նախ շնորհավորեց ներկաների ամանորն ու Սուրբ Ծնունդը, ապա լսեց ընդունելության ներկայացած շուրջ 15 քաղաքացիներին, նրանցից 7-ը սոցիալական աջակցության ստանալու ակնկալիքով էին եկել։ Արթուր Նալբանդյանն առաջարկեց դիմում ներկայացնել, խոստանալով հնարավորության սահմաններում բավարարել նրանց խնդրանքը։ Մարզպետարանում քաղաքացիների ընդունելությունը հերթականն է, բայց այս տարի առաջին անգամ մարզպետարանի նիստերի դահլիճում են հիմնականում Գուգարքի տարածաշրջանի և Վանաձորի բնակիչներ, բացի Լոռու մարզպետը քաղաքացիների ընդունելությանը ներկա էին նաև առողջապահության և սոցիալական ապահովության ու քաղաքաշինության վարչությունների ներկայացուցիչներ։ Ընդունելությունը սկսեց մարզի ղեկավարը, ներկայացած 15 քաղաքացիները նախ լսեցին Նալբանդյանի շնորհավորանքը տոների կապակցությամբ, ապա հերթականությամբ լսվեցին քաղաքացիների խնդիրներն ու դիմում։
հարցերը, առաջարկություններն ու պահանջները։ Պետությունը բռնի դուրս, ես այդ հարցով եմ եկել։ Պետությունը դոմիկ չունի, դա համայնք սեփականությունը կարող է։ Բայց այդ հարցով պիտի դինակ համայնքապետարը, ոչ մարզպետարը։ Քաղաքապետի մոտ։ Ես չեմ կարող դիմել։ Մարզպետի մոտ կարող եք, քաղաքապետի մոտ չեք կարող։ Չէ, բայց ինքս ամսենի մեր էսը չի ուզում, ես էլ ու դիմեմ ու։ Քաղաքացիներից ոմանք մարզպետարան էին եկել սոցիալական աջակցություն ստանալու խնդրանքով, ոմանք ճրագծերի ապամոնտաժման հարցերով, որոշները աշխատանքի տեղավորվելու հույսով, կային նաև քաղաքացիներ, ովքեր որքան էլ զարմանալի է, եկել էին պարզապես մարզի ղեկավարի հետ զրուցելու և կարծիք հարցնելու այս կամ այն հարցի վերաբերյալ։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը փորձեց հնարավորինս բավարարել քաղաքացիների դիմումները և նշեց, որ այս ընդունելությանը եկած քաղաքացիներից շատերը համապատասխան խորհրդատվություն կամ օգնություն կարող էին ստանալ նաև իրենց համապատասխան համայնքապետարանում, բանն այն է, որ շատ համայնքապետարաններում լուրջ ուշադրություն չեն դարձնում սեփական համայնքի բնակչի խնդիրներին, որոնց բարձրացրած խնդիրներին հաճախ կարելի է լուծում տալ առանց ֆինանսական լուրջ ծախսերի, հաճախ ընդամենը պարզ ու մարդկային խոսքով, ու պատահական չէր, որ պարզ ու մարդկային այդ խոսքը ընդունելության եկածներից ոմանք ցանկացել էին լսել մարզի ղեկավարից։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Հունվարի 16-ին Վանաձորի Օրյան հասարակական կազմակերպության Գրիգորյան կենտրոնում տեղի ունեցավ հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի այս տարվա առաջին ընդլայնված նիստը, որը վարում էր հանձնաժողովի նախագահ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Մարզի ղեկավարը նախ շնորհավորեց ներկաների նամանորի ու Սուրբ Ծննդյան տոների արդի։ Արթուրն Ալբանդյանը հավաստիացրեց, որ 2014-ին մի շարք սոցիալական ծրագրեր են իրականացվելու, որոնք կօգնեն նվազեցնել սոցիալական լարվածությունը մարզում։ Վանաձորի Օրյան Գրիգորյան կենտրոնում նրանք են, ովքեր այս կամ այն կերպ առնչվում են Լոռու մարզում ապրող հաշմանդամություն ունեցող անձանց հետ, գլխավորությամբ Լոռու մարզպետ, հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի նախագահ Արթուրն Ալբանդյանի։ Մարզային հանձնաժողովի այս տարվա առաջին ընդլայնված նիստն է, ինչպես այս տարվա բոլոր առաջին հանդիպումների սկզբում, այս դեպքում ևս մարզի ղեկավարը շնորհավորեց ներկաներին տոների կապակցությամբ, ապա օրակարգին համաձայն սկսվեցին քննարկումները։ Նախ հաշմանդամություն ունեցող անձանց համար 2013 թվականին կատարված աշխատանքների և նրանց իրավունքների պաշտպանության միամսյակի կազմակերպման մասին տեղեկատվությամբ հանդես եկավ Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության սոցիալական բաժնի պետ հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ Վերջինս արձանագրեց, 2013-ին բազմաթիվ ծրագրեր են կյանքի կոչվել, շնորհիվ ինչպես պետական կառույցների, այնպես էլ մարզի մի շարք հասարակական կազմակերպությունների, որոնք ստացել են նաև մարզպետարանի աջակցությունը։ Այս տարի արդեն ծրագրերին կավելանան նորերը, որոնք կօգնեն նվազեցնել սոցիալական լարվածությունը մարզում, ասում է մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Մենք պետք է այն կարևոր աշխատանքները, որ իրականացրել են տարիներ շարունակ, շարունակենք, որովհետև դա իր դրական արդյունքները տվել է, և իհարկե, եթե կլինեն առաջարկություններ, մենք պատրաստ ենք ընդունել այդ առաջարկությունները և առաջնորդվել առաջարկությունների իմուն վրա։ Նիստի երկրորդ հատվածում ամփոփվեց հաջողության պատմություն մրցույթը, որ անցկացրել է լիարժեք կյանք հասարակական կազմակերպությունը։ Հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Մաղաքյանը շնորհակալություն հայտնեց մարզպետին մշտական աջակցության համար, հայտարարվեց նաև մրցույթի հաղթողի անունը։ Լավագույն հաջողության պատմության անդրադարձել է Վանաձորյան խճանկարի լրագրող Տիրան Մանուչարյանը։ Հերթը ամենասպասվածինն է, շնորհակալագրեր է հանձնում Արթուրն Ալբանդյանը։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերի լուսաբանում, նրանց խնդիրների լուծում, աջակցություն հաշմանդամություն ունեցող անձանց տարբեր ծրագրերի իրականացում և այլն, շնորհակալագրեր հանձնելու պատճառները բազմաթիվ էին։ Շատ բարգեւատրումներ եմ արժանացել, բայց այս շնորհակալագիրը մարզպետի շատ մեծ անակնկալ էր, և իհարկե ուրախալի է, որ գնահատվում է աշխատանքը։ Վերջում արդեն Օրյան Գրիգորյան կենտրոնի տնորեն Մարիամ Մանուչարյանը ներկայացրեց Կովկասյան ցանց երեխաների համար կազմակերպության գործունեությունը, իսկ Ջինա Սարգսիսովան լայվ ծրագրի ընթացքը նշված երկու ծրագրերի մասին այս տարի դեռ խոսելու առիթներ շատ են լինելու։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Աշխարհում ապրում են 1 միլիարդից ավելի հաշմանդամություն ունեցող անձինք, 200 միլիոնը գործունեության ընթացքում առնչվում է մեծ դժվարությունների։ Առողջապահական, կրթական և տնտեսական բնագավառներում հաշմանդամություն ունեցող անձինք ունեն մասնակցության համեմատաբար ցածր ու աղքատության ավելի բարձր ցուցանիշներ։ Սա մասամբ այն պատճառով է, որ առողջապահական, կրթական, զբաղվածության, տրանսպորտային ու տեղեկատվական ծառայությունները շատ հաճախ մատչելի են նրանց։ Վանաձորում անցկացված կլոր սեղանի ժամանակ գործատուներն ու ոլորտի հիմնախնդիրներով զբաղվող կազմակերպությունների պատասխանատուները ևս մեկ անգամ անդրադարձել են հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության խնդրին ու կարևորել համագործակցությունը։
2012 թվականից ընթացքի մեջ է հաշմանդամություն ունեցող անձանց կենսամակարդակի բարելավում զբաղվածության խթանման միջոցով Life ծրագիրը։ Այն նպատակ ունի խթանելու հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի հավասար պայմանները եւ աշխատանքի մատչելիությունը։ Ծրագիրն իրականացվում է Փրկենք երեխաներին միջազգային գազմակերպության կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ։ Գործընկերներն են ոլորտի հիմնախնդիրներով զբաղվող հասարակական մի քանի գազմակերպություններ, միջազգային այլ հիմնադրամներ։ Ծրագիրն ընդգրկում է Երևանը եւ Արարատի, Շիրակի, Լոռու եւ Գեղարքունիքի մարզերը։ Իրականացվող ծրագրի բաղադրիչներից մեկը կյանքի որոշակի հմտությունների ուսուցման ուղված դասընթացներն են, որի շնորհիվ հաշմանդամություն ունեցող անձինք ձեռք են բերում նաեւ գործատուների հետ շփման հմտություններ։ Նրանցից շատերն այսօր աշխատանք են գտել։ Մենք աշխատում ենք գործատուի հետ, տեղավորում ենք հաշմանդամություն ունեցող անձին աշխատանքի։ Անշուշտ այս աշխատանքը ենթադրում է նաև որոշակի կարծրատիպերի հաղթահարում տարբեր փաստարկների եւ այլնի միջոցով։ Բայց մենք միշտ առաջարկում ենք, ասում ենք, դուք կարող եք ժամանակավոր պրակտիկայի վերցնել հաշմանդամություն ունեցող անձին, եւ եթե նա չարդարացրի ձեր սպասումները, նա կստանա ինչ որ գիտելիք պրակտիկայի ընթացքում, մենք այլ գործատուի մոտ իրեն աշխատանքի կտեղավորենք, բայց նման դեպք մենք դեռ չենք ունեցել։ Դե ցանկացած գործատու, որ վերցնում է հաշմանդամություն ունեցող անձին պրակտիկայի, թողնում է իր մոտ արդեն աշխատանքի։ Դասընթացների մասնակիցները ոչ միայն հմտություններ են ձեռք բերում, այլև ազատվում կարծրատիպերից, դառնում ավելի ինքնավստահ։ Արվում է ամեն ինչ, որպեսզի հետագայում նրանք չմեկուսանան եւ կարողանան շփվել ու իրենց զգալ հասարակության լի իրավանդամ։ Այսօր հաշմանդամություն ունեցող շուրջ 400 անձ կարճաժամկետ կրթություն է ստանում, ձեռք բերում նախընտրած մասնագիտություն, ինչի շնորհիվ դառնում է ավելի մրցունակ աշխատաշուկայում։ Մենք մի կողմից աշխատում ենք գործատուների հետ, շատ լավ համագործակցության արդյունքում զբաղվածության կենտրոնների հետ, սերտ համագործակցության արդյունքում այսօր ներկայացվեց թվեր հանրապետության կտրվածքով, ես կասեմ Լոռու ու Գեղարքունիքի մասով աշխատանքի տեղավորվածների առումով շուրջ 84 հաշմանդամություն ունեցող անձինք ես 2 տարում արդեն տեղավոր, այսինքն սա չի եղել հատուկ աշխատատեղերի ստեղծում։ Կլոր սեղանի մասնակից գործատուներն օրինակ դեմ չեն իրենց ղեկավարած կազմակերպություններում տեսնելու հաշմանդամություն ունեցող անձանց, քանի որ շատ հաճախ հենց նրանց շնորհիվ են հասնում հաջողությունների։ Ես կոնկրետ դեմ չեմ հաշմանդամություն ունեցող անձին տեղավորել աշխատանքի, եթե աշխատանքները կատարվելու են այնպես, ինչպիսին որ նորմայում են, ես չեմ կարծում, որ դա ինձ համար կապ կունենա նա հաշմանդամ է, թե ուղակի առողջ մարդ, այսինքն ուղակի պրոբլեմը կկայանա նրանում, որպեսզի գործատուն կարողանա խուսափել այն պրոբլեմներից, որը տեղի եւ աշխատատեղի աշխատանքային պայմանների հետ բարդություն չառաջացնենք տվյալ հաշմանդամություն ունեցող մարդուն։ Ուսումնասիրելով հասկացանք, որ այդ մարդիկ մի քիչ դժվար են աշխատանք գտնում, դրա համար զուտ հենց բիզնեսի գաղափար ծագեց նրան այդ բանի համար, որ մարդիկ աշխատանք ունենան, տեղավորվեն աշխատանքի, իրենց հացի փողը հոգան դրանը։ Life ծրագրի տվյալներով Հայաստանում պաշտոնապես գրանցված 179,260 հաշմանդամություն ունեցող անձանց մեծ մասը շարունակում է դիմակայել հասարակության կողմից հաշմանդամության թյուրընկալմանը, կանոնակարգերի ոչ պատշաճ կիրառմանը եւ աշխատաշուկայում խտրական դրսեւորումներին։ Սրան զուգահեռ ծրագրի պատասխանատուները նշում են, որ պետական կառույցներն այսօր շատ ավելի բաց ու պատրաստակամ են հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների լուծման, մասնավորապես զբաղվածության ապահովման հարցում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը մեկ լուր տարածքային կառավարման նախարարությունից։ Հայաստանի Հանրապետության փող վարչապետ, տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորքյանի մոտ հունվարի 17-ին մարզպետների մասնակցությամբ կայացած խորհրդակցության ընթացքում քննարկվեցին մարզպետարանների եւ համայնքային ենթակայության հիմնարկներում իրավապայմանագրային ընթացիկ խնդիրներին առնչվող հարցեր, պայմանավորված նոր ֆինանսական տարվա մեկնարկով։ Արմեն Գևորքյանը կարևորեց սեղմ ժամկետներում անհրաժեշտ աշխատանքների իրականացումը, հաշվի առնելով, որ կառավարության վերջին նիստում արդեն ընդունվել են համապատասխան որոշումները, մասնավորապես հաստատվել է Հայաստանի Հանրապետության պետական հանրակրթական ուսումնական հաստատությունների ֆինանսավորման լրամշակված բանաձևը։ Նա միաժամանակ հորդորեց հետևողական լինել, որպեսզի թե մարզպետարանների և թե համայնքային ենթակայության հիմնարկներում աշխատավարձերի վճարումների ուշացումներ չլինեն։
Օրակարգային մյուս հարցը վերաբերում էր 2014 թվականին կառավարության կողմից հողօգտագործողներին մատչելի գնով պարարտանյութի դիզվառելիքի, ինչպես նաև սերմացուի հատկացման ծրագրերին և դրանց իրականացման մեխանիզմներին։ Մարզպետները ներկայացրին մարզում առկա պահանջարկի վերաբերյալ տվյալներ, անդրադարձ եղավ նաև ծրագրերի իրականացման մեխանիզմների արդյունավետության խնդրին։ Քննարկվեցին նաև գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնների կողմից մարզերում իրականացվող աշխատանքներին գործունեության ուղղություններին վերաբերող հարցեր։ Կարևորելով նշված կենտրոնների առկայությունը, միաժամանակ նշվեց դրանց գործունեության արդյունավետության բարձրացման անհրաժեշտությունը, հաշվի առնելով նաև արտերկրում գործող նմանատիպ կառույցների դրական փորձը։ Տարածքային կառավարման փոխնախարար Վաչե Տերտերյանն անցած շաբաթ մամուլի ասուլիսում տեղեկացրել է, թե նախարարության կողմից քննարկվել է համայնքների խոշորացման պիլոտային ծրագրերի երկու տարբերակ՝ ծրագրային և վարչական։ Ծրագրային փունջը ենթադրում է որևէ ծրագրի հիմնականում տնտեսական ներուժ պարունակող և այլ էական նշանակություն ունեցող հանգամանքների, ասենք արդյունավետ բյուջետավորման առկայության շուրջ խոշորացում։ Վարչական փունջը ենթադրում է պարզ պայմանների առկայությամբ, համայնքների միջև կարճ հեռավորության, բնակիչների համատեղելիության, նախկինում համատեղ կառավարման մարմնի առկայության և այլն համայնքների խոշորացում։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության և փորձագետների կողմից մշակվել է թվով 14 համայնքային փունջ։ Արդյոք լորիում կիրականացվի պիլոտային ծրագիր, թե ոչ, այդ մասին մեր հաջորդ թողարկման ընթացքում, իսկ այս թողարկումը շարունակում ենք համայնքային լուրերով։ Տեպետ համայնքի գլխավոր խնդիրը ներհամայնքային ճանապարհների նորոգումն է։ Գյուղի աշխարհագրական դիրքով պայմանավորված ցելավաճերերը հասնում են գյուղի կենտրոն, քանդելով ճանապարհները, որոնց պարբերական նորոգման համար գյուղապետարանը միջոցներ չունի։ Յուրաքանչյուր տարի կատարվում են հարթեցման աշխատանքներ, սակայն բարեկարգ ճանապարհները գյուղացիներին երկար չեն ծառայում։ 2013 թվականի ընթացքում գյուղում սկսվել է հանդիսությունների դահլիճի նորոգման աշխատանքները, որը դեռևս ընթացքի մեջ է։ Counterpart International միջազգային կազմակերպության միջոցներով էլ վերանորոգվել է գյուղի մարզահրապարակը։ Սրան գյուղում կատարված շինարարական ծրագրերն էին, իսկ 2013 թվականին Տեպետում աճը նկատվել անասնապահության ոլորտում։ Գյուղում կա նաև շուրջ 500 մեղվա ընտանիք, զբաղվում են նաև ոչխարաբուծությամբ, սակայն այստեղ հովիվները մեծ վրացներ են կրում գիշատիչների պարբերաբար հարձակումներից։ Գարնանը գայլերը շուրջ 40 ոչխար են հոշոտել Տեպետում։ Ճիշտ է, բարերարներ հայտնվեցին, որոնք օգնեցին վնաս կրած գյուղացիներին, սակայն խնդիրն արմատական լուծում է պահանջում։ Գյուղում զինք չկա, իհարկե ճիտուլատրվում, ովքեր որ գրված են որպես ոստորմիության անդամ, կար մեկը երկու հոգի, տարիքով մարդիկ են, մահացել են նրանք էլ, զենքի պակասն է, հետո թույլտվության, որ գայլը որպես ասում են անտարեսան, հետա պետի նա ապրի, նա սնվի, հիվանդանա գազաններ ես մինձ վերացնի, բայց որոշակի վնաս հասցնում են, հատկապես եթե փոքր մատղաշալ լինում կամ ավանակները, որ դրսում են լինում, հեշտ են նրանցը ոչ հասնում։ 2007 թվականին Տեպետ համայնքը ևս տուժեց աֆրիկյան ժանտաղ հիվանդությունից։ Դրանից հետո վերջին երկու տարում խոզերի գլխաքանակն ավելացել էր։ Հիմա սկսված վարակը պատճառ է դարձել խոզերի մորթի։ Եթե նույնիսկ չեն անկվում, մարդիկ հարկադրաբար մորթում են վախենալով վարակից։ Լավ չուտը, մի ժամ, երկու ժամ չուտը, ուզած-չուզած մորթում ենք։ Եթե շուտ մորթեցի, պիտանի արեմ, եթե ուշ, չէ, արտասովոր հոտ է գալի։ Ունա ուտելու ենթակը չի էլ։ Եղանակի ցրտելու ու ջանտեղումների հետ խոզերի անկման դեպքերը նվազել են, ասում են գյուղացիները։ Վարակի նահանջը թերևս պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ խոզերը պահվում են փակ պայմաններում։ Տեպետ գյուղում տարեց տարի զարգանում է անասնապահությունը, սակայն այստեղ էլ խնդիրներ կան։ Գյուղացուն հասնող հողաբաժինը քիչ է, իսկ ձմռան ամիսներին պահեստավորված խոտը հաճախ չի բավականեցնում։ Մնացել ենք այդ անասնի հույսին, 4000 մետր հող ա տվել մի մարդուն, որ 4000 մետր հողով անասուն տեսվել, 4000 մետր մի կովի կեր չի գոյանամ, դե դրանով անասուն պահի, ասիկ ջան, ոնց կլի։ Նա մեր ժողովուրդը ստեղից գնում հարևան գյուղերիցը կերմեր առնում, որ բերիստի անասուն պահի, այն էլ մեկին տասը միտուկը 1000 դրամա, 1000 դրամը ոնց կարա դու, 16 կիլո էլ չիլ, մեր 10 կիլո առմ չատ, ոնց կարա դու, դանով դու եկամոտ ստեղցեց երեխա պահեց։ Տեպետ գյուղը սակավահող է, ինչքան էլ թե մեծ ցանկություն ունենան գյուղացիները շատ անասուններ պահել, չեն կարողանա, քանի որ այս դեպքում ստիպված են լինելու անասնակերը գնել, ինչն էլ զբաղմունքը եկամտաբեր չի դարձնում։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Տարին նոր է սկսվել, սակայն գյուղացիական տնտեսությունների այն հատվածը, որին միջին և խոշոր ֆերմերային տնտեսություն են անվանում, արդեն պլանավորում է 2014-ի գյուղացիական տարին։ Փորձում դասեր քաղել 2013-ի արդյունքներից։ Արևածաղիկ գյուղի հողերը մշակվում են ամբողջությամբ, դեռ մի բան էլ ավելին։
Արևածագծիները վերցնում են նաև հարևան գյուղերի հողերը և մշակում։ Ֆերմեր Մելիք Սեցյանի համար այլևս անցյալում են սերմի, վարկեր, ոռոգման ջրի հետ կապված մշտական դժգոհությունները, հիմա նոր խնդիրներ են և նոր մարտահրավերներ։ Ժամանակն է գյուղացիական աշխատանքներն իրականացնել գիտական ու պլանավորման սկզբունքով։ Արևածագ գյուղում 300 հեկտար աշնանացան ծորեն է ցանվել, գառնան էլ 200 հեկտար կարտոֆիլ կցանվի։ Այս համայնքում չկան անմշակ հողեր, արևածագցիները վարձակալել են նաև հարևան Օձուն գյուղի հողատարածները, որոնք ևս մշակվում են։ Նախորդ գյուղատնտեսական տարին արևածագում աննախադեպ են համարում, ստացվել է հացահատիկի և կարտոֆիլի ռեկորդային բերք, սակայն դրանից գյուղացին մեծ եկամուտներ չի ստացել, քանի որ կարտոֆիլի իրացման գինը նվազեց։ Սկզբից 140 դրամ եղավ, հետո իջավ 70-ից 100 Սպասեինք, որ հենց կմնա, բայց չպահպանվեց։ Արթուր Մելիքսեցյանը զբաղվում է կարտոֆիլի և ծորենի սերմարտադրությամբ, մասնագիտությամբ գյուղատնտես է։ 4 տարի առաջ օգտվել է պետական ծրագրից ստացել ծորենի էլիտար սերմացու։ Վերջին 2 տարում արտադրվող սերմացու ծորենի և կարտոֆիլի քանակն ավելացրել է։ Իր արտադրած կարտոֆիլի սերմացուն հիմնականում սպառում է Արարատյան դաշտավայրում, սակայն 2013-ին սպառման խնդիր է ունեցել։ Արարատյան դաշտ էինք տեղափոխում, հիմա կարտոֆիլի ցեց կամ մոլ մարմզկիների ցեց հիմնության պատճառով կարտոֆիլի արտադրություն Արարատյան դաշտում խիստ կսճատվել է ու արդեն սերմը իրացնելու խնդիրներ ենք ունենում։ Սերմացուն տեղում իրացնելն էլ հեշտ չէ, քանի որ տեղացիները որպես կանոն ցանկանում են այն գնել ապառիկ, ինչը վնաս է բերում ֆերմերային տնտեսությանը։ Նախորդ տարի հեկտարի ստացվել է մինչև 30 տոննա բերք, հիմա վաճառքի պարենային կարտոֆիլ ֆերմերը չունի, իսկ սերմացուն դեռևս պահեստներում է։ Արթուրը նշում է, որ արևածագի կարտոֆիլը մայրաքաղաքի շուկայում մրցունակ է միայն որակի տեսակետից, սակայն շուկայում իր և համագյուղացիների արտադրած կարտոֆիլը մեծ ճանաչում չունի, արդեն իսկ հայտնի կարտոֆիլ արտադրող համայնքների կողքին։ Մենք չենք կարող մրցենք Մարտուն ու Լեինական հետ, մրցենք, որովհետև նրանք բերք շատ ավելի շատ են ստանում, մենք մրցունակ ենք որակի տեսակետից, մեր հողերը թույլ են տալիս, որ շատ ավելի որակով համայն հատկանիշներով կարտոֆիլ ստանանք, դա փորձի արդյունքում եմ ասել։ Ծորենի նախորդ տարվա ռեկորդային բերքից ֆերմերը գոհ է և մտածում է մասնագիտանալ միայն հացահատիկի արտադրության ոլորտում, քանի որ ի տարբերություն կարտոֆիլի դրա պահանջարկը շատ մեծ է, շուկայական գինն էլ մեծ տատանումներ չի ունենում։ Կայուն գինը թույլ է տալիս կանխատեսել սպասվող եկամուտը, դրանով նաև չձախողվել, չսնանկանալ։ Մի քանի տարի առաջ արևածագում շատ էին ժամկետան զվարկեր ունեցող գյուղացիների թիվը, շուրջ 70%, սակայն վերջին 2 տարում իրավիճակը փոքրինչ կարգավորվել է։ Տենդենս կա ու լավանում է, այդ վարկերի պարտքերի քանակն է փոքրացել, մյուս ֆերմերների նորմալ փոքր տնտեսություններն են այս 3 տարվա մեջ զարգացել։ Գյուղը համեմատած հարևան գյուղերի հետ, ասենք, եթե հարցնեք մեր մոտ գյուղում, ոչ մի թիս առանց վարելու հող չկա։ Ֆերմերը կարծում է իր և մյուս նման տնտեսությունների համար լավագույն տարբերակ է ապահովագրությունը, բայց այդ ֆերմերի կարծիքով գյուղացուն հատկացող վարկերը պետք է ավելի երկարաժամկետ լինեն և ավելի ծածր տոկոսադրույքներով։ Ժամանակն է, որ պետության աջակցությամբ գյուղատնտեսական արտադրության ոլորտում ներդրվեն ժամանակակից գիտական նորամուծությունները, արտադրությունը կազմակերպվի ագրոնոմիական նորմերով, որ կառավարության նախաձեռնությամբ իրականացվի բանջարաբոստանային կուլտուրաների արտադրության պլանավորում, այդ նպատակով կիրառելով խրախուսման տարբեր մեթոդներ։ Սա ոլորտը դուրս կբերի կայուն զարգացման ուղի, կխթանի գյուղերի զարգացումը այս կերպ կմեղմի արտագաղթը։ Միջդեռ գյուղատնտեսությունը վարվում է տարերայնորեն առանց լուրջ գիտական ու մասնագիտական վերլուծության, առանց լրջմիտ հաշվարկների, դժգոհում է մեր զրուցակիցը։ Հրաչյա Պապինյան, Մերիկ Կոլոլյան, Մարզպետարանի ժամ։ Տեսեղում այս տարի կմեկնարկի նոր հյուրանոցի շինարարություն, քանի որ տարեց տարի զարգանում է զբոսաշրջությունը և բացի տեղացիներից ամեն տարի գյուղ են այցելում նաև բազմաթիվ օտարերկրյա զբոսաշրջիկներ։ Տարեկան մինչև 10,000 զբոսաշրջիկ է լինում մեծ լորեցու ծննդավայրում, նրանցից շատերը նաև կարճ ժամանակ բնակվում են Տեսեղում, ծանոթանում ոչ միայն լորվա բնաշխարին ու հուշարձաններին, այլև ճանաչում մարդկանց, բացահայտում հյուրասեր լորեցիներին ու նրանց ավանդույթները։ Տեսեղում ամեն տարի նոր հյուրատներ են ավելանում, առաջիկայում այստեղ կկառուցվի նաև հյուրանոց։ Տեսեղ համայնքն ընդգրկվել է նորաստեղծ տուրիզմի զարգացման կենտրոնի կազմում, որը ստեղծվել է Լոռու մարզի և Ֆրանսիայի Պրովանսալ դազյուր ռեգիոնի համագործակցության արդյունքում։ Տուրիստները գալիս են և հրապուրում են թումանյանական բնաշխարով, մեր լեռնաշխարով, մեր լեռներով, մեր անտառներով, իհարկե մեր հյուրասեր և բարի
մարդկանցով։ Մարինե Աղաբեկյանի առանձնատունը, որը գտնվում է Թումանյանի տուն-թանգարանի հարևանությամբ, հյուրատան կարգավիճակ է ստացել 3 տարի առաջ։ Աղաբեկ հյուրատունը հիմնելու գործում իրեն օգնել են հյուրեր, ովքեր պարզապես մի քանի օրով այցելել էին դեսեղ և որոնց սիրով հյուրընկալել էր Մարինեն։ Հենց առաջին հյուրերի օգնությամբ էլ վերանորոգեց առանձնատունը, ձեռք բերեց գույք ու հիմնեց հյուրատունը, ու այդպես էլ ամեն ինչ սկսվեց։ Ամեն տարի հատկապես ամռանը բազմաթիվ հյուրեր է ունենում։ Օտարեր գրացի բազմաթիվ հյուրերի տիկին Մարինեն սպասում է հատկապես թումանյանական հեքիաթի օրեր փառատոնի ժամանակ, երբ դսեղ են այցելում տասնյակ տիկնիկային թատերախմբեր Հայաստանի ու աշխարհի տարբեր երկրներից։ Այս տարի շատ լավ էր, ունենք ավստրացիներ, քանի որ գյուղում կար ճամբար, ունենք տիկնիկային թատրոն, և հիմա էլ այս պահին ունեմ, ճիշտ է հիմա հույրս տանը չի, բայց ունեմ։ Հույրատան դռները միշտ էլ բաց են անկախ սեզոնից, մենք սպասում ենք հյուրերի, ցանկալի է եւ ձմեռն է լինե, ինչի՞ չէ, հիմա ունեմ։ Այս տարի տիկին Մարինեն ավելի մեծ սպասելիքներ ունի։ Իր հյուրատանը գոնե 1 օր անցկացրած հյուրերը կրկին վերադառնալու ցանկություն են հայտնել, ինքն էլ սիրով սպասում է։ Իսկ Հովհանես Թումանյանի անվան թանգարանում վերջին 2 տարիներին այցելուների թիվը գրեթե չի փոփոխվել, սակայն վերջին 10 տարիներին այցելուների թիվն աճել է։ Հիմա թանգարան տարեկան այցելում է մինչև 11,000 մարդ։ 2013 թվականի թանգարանի գլխավոր ձեռքբերումը եղել է գազիֆիկացումն ու շենքի ընդհանուր ջերուցման համակարգի կառուցումը, 2014-ից էլ սպասելիքները մեծ են։ Թանգարանում ակտիվ համագործակցում են տուրիստական կազմակերպությունների հետ, զբոսաշրջիկներին թանգարանը հետաքրքիր դարձնելու համար կազմակերպում են տարբեր միջոցառումներ։ Միջոցառումներ, մի անգամ Այբենարանի հանդես, մի անգամ հեքիաթի բեմադրություն, թեկուզ ոչ թումանյանական, մի անգամ թարգմանություններ, Թումանյանը անզուգական թարգմանիչ է, ունի թարգմանած 7 Շիլլեր, հայերեն, այդ թարգմանությունները հայերեն ենք ներկայացնում, գերմաներեն, իրենց շատ հետաքրքրում է, ու ամեն անգամ այդ նույն կազմակերպիչները էլի խմբեր են բերում մեզ մոտ, բայց նախորդ մի 20 օր, նույնիսկ մի ամիս առաջ մեզ տեղեկացնում են օրը, ժամը։ Հիմա թանգարանում պասիվ շրջան է, դեկտեմբերի 15-ից թանգարանն այցելուներ չի ունեցել։ Այս ընթացքում էլ թանգարանի աշխատակիցները զբաղվում են թանգարանի գույքի հաշվառումով, մաքրման աշխատանքներ են կատարում, պատրաստվում են ապրիլից արդեն դիմավորել մեծ թվով այցելուների։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Նախորդ տարի աշնանը Կարմիր աղեկյուն կառուցվեց վայրի խոտաբույսերի չորանոց և վայրի հատապտուղներից պահածոների փոքրի կարտադրամաս։ Ծրագիրն իրականացվեց Օրանժ Արմենիան կերության ֆինանսավորմամբ։ Նախորդ տարի արտադրամասը գրեթե չի գործել, քանի որ վայրի հատապտուղների հավաքման շրջանն արդեն ավարտված էր։ Սակայն սա չի նշանակում, որ արտադրամասն ու չորանոցն անգործության են մատնվելու, ասում է գյուղապետը։ Մտածում ենք, որ բնական բույսերի ծուրցից, դաղցից, նանայից այդ տիպի թեյերի չորանոցը դրա համար կօգտագործվի, իսկ ես արտադրամասում մուրաբաներ ընդեղ կլի մորի, տիկլի հոն, կլի մալինա, բայց վայրի մասին, ոչ թե տեխնիկական բույսեր, այլ վայրի։ Կառուցված չորանոցում մի քանի կիլոգրամ խոտաբույսեր են չորացվել, որոնք վաճառվել են։ Այս ծրագրի իրականացման նպատակը համայնքի մի քանի կանանց ժամանակավոր աշխատանքով ապահովելն էր, էկոլոգիապես մաքուր և օգտակար պահածոներ արտադրելը։ Արտադրամասը այդքան էլ մեծ հոսքագիտ չի, տնային պայմանների կարելի ասել, որ ոնց որ միած սեփական, միած ընտանիքում կազմակերպես ստեղծես, ստեղ հարցնանում է, որ տարբեր հատապտուղներ տարբեր ժամանակներում են հասունանում, սրա նպատակը նայելելու, որ ամեքից, թե կուս ենց առաջի տարում քիչ, ոչ շատ արտադրվի, հետո ունենանք շուկա, իսկ ասենք ամբողջ գյուղը կընդգրկվի այս ծրագրում, չեմ կարծում, որովհետև այդքան զորություն չի ունենա, եւ բացի այդ բանանացի որ արտադրենք, բանն նաեւ որ արտադրանքը իրացվի։ Վայրի խոտաբույսերի եւ հատապտուղների հասունացմանը զուգահեռ փոքրիկ արտադրամասը կրկին կսկսի գործել։ Գյուղապետը հույս ունի, որ մեծ շուկա չգտնելու դեպքում անգամ սկզբնական շրջանում փաթեթավորված խոտաբույսերն ու փոքրիկ տարաներով մուրաբաները հնարավոր կլինի վաճառել օձնում կազմակերպող ուզունի գանձերը փառատոնի ընթացքում։ Փառատոն կազմակերպեց, այնտեղ մենք ելենք մասնակցել մեր գյուղի այդ օրը հենց արտադրամասի բացումներ մենք էլ ենք գնացել, նրանց օրինակով կա
Վարի խոտաբույսերից թեերի արտադրության հետ կապված գյուղապետն առաջարկություն է ստացել նաև ռուսաստանաբնակ մի գործարարից, որն առաջարկել է նաև գյուղում փաթեթավորման արտադրամասին։ Գյուղապետը հույս ունի առաջիկայում զարգացնել այս նախաձեռնությունը և գյուղացիներին ներգրավելով այս աշխատանքներում նրանց համար ապահովել լրացուցիչ եկամուտներ։ Սակայն առայժմ գործության մատնված արտադրամասի ու չրանոցի ապագայով ոգևորված է միայն գյուղապետը, իսկ գյուղացիները շարունակում են զբաղվել իրենց ավանդական զբաղմունքով՝ անասնապահությամբ ու հողագործությամբ, ապահովելով հացահատիկի ու կարտոֆիլի, ինչպես նաև անասնապահական մթերքների նախանձելի ցուցանիշներ։ Անասուններ ունենք, ոչ խար ունենք, կով ունենք, ինչի՞ չունենք։ Ամենիցն էլ սահույթը։ Մի հետ գարենք ծախը, մի հետ ոչ խարենք ծախը, մի հետ անասուններ մենք ծախը, ապրում ենք։ Աղեկի գյուղում չկան անմշակ հողեր, զարգանում է նաև անասնապահությունը։ Երկու տարի առաջ գյուղում նաև պանրի փոքրիկ արտադրամաս է հիմնվել, որը զարգացման մեծ հեռանկարներ ունի, սակայն մի պայմանով. Եթե գյուղում հիմնվի կաթի սառնանային տնտեսություն, ինչը թույլ կտա ամրանամիսներին այստեղ տեղափոխել յայլաների կաթը, ասում է գյուղապետը։ Սակայն գյուղապետը չի մանրամասնում, թե ինչ կերպ են հեռավոր հուրասարից, որ Շիրակի մարզի և Սպիտակի տարածաշրջանի սահմանագծին է ամենուր այստեղ հասնելու արտադրված կաթը, և անգամ դա իրականություն դարձնելուց հետո կաթի ինքնարժեքի մեջ ինչ տեսակարար կշիռ կունենա ճանապարհածախսը։ Արդյոք գյուղացիները չեն հրաժարվի կաթը հասնել գյուղ, ինչի հետևանքով սառնարանի ստեղծումը կդառնա ինքնանպատակ և խոտաբույսերի ու պահածոների փոքրիկ արտադրության նման կլինի նվազ ծանրաբեռնված։ Ռաչա Պապինյան, Մերիկ Օլոյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղում բացվել է ուսանողական թատրոն։ Այն ինստիտուտում սովորը ուսանողներին հնարավորություն է տալիս ստացած տեսական գիտելիքները փորձել նաև գործնականորեն, որն այս դեպքում թատերական բեմն է։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղում սովորող շուրջ 70 ուսանողները տարիներ շարունակ ուսումնական պրակտիկան անցկացնում էին քաղաքի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական, տիկնիկային ու բոհեմ թատրոններում։ Նոր ստեղծված ուսումնական թատրոնը կլինի մի պրակտիկ դպրոց, մինչև ավելի մեծ բեմեր ոտք դնելը։ Ամեն տարի ավարտելուց հետո ունենում ենք ներկայացումներ և դիպլոմային, և ասենք թե երրորդ կուրսից հետո արդեն դրանք համարյա լիարժեք ներկայացումներ են լինում դրանք։ Այս դիպլոմային աշխատանքները, որպիսի չկորչեն, այսպես մի անգամ անառազմը չլինեն, էլի, մենք կարող ենք, ասենք, մեր ուսումնական թատրոնը դա շահագործել այդ ներկայացումը։ Այս շնորհալի ուսանողը, որ արդեն զբաղված է այդ ներկայացման մեջ, պետք է աշխատի կենթանի հեղինակի հետ, որտև հեղինակն էլ ունի իր խնդիրները, հեղինակը այլ կերպ է տեսնում, գուցե մի հետաքրքիր բանալի է տալիս, այսինքն խաղային բանալի, թե ինչպես մեկնաբանի կերպարինք, ինչպես է տեսնում կամ բեմադրիչ, ինչպես է բեմադրում, կարող է լինել հետաքրքիր բանավեճ, որի արդյունքում ուսանողը աճում է։ Ուսումնական թատրոնի բացման լուրը հատկապես լավ ընդունեցին մասնաճյուղում սովորող ապագա դերասանները, ու թեև առկա որոշակի խոչընդոտներին, կարողացան հենց տարեվերջին հանդես գալ ներկայացմամբ։ Դեռ ձևավորված բյուջե չունեն, հիմնականում ինքնաֆինանսավորմամբ են աշխատում։ Օգնել է միայն Վիկտոր Դալլաքյանը, Լեռնապատի համայնքապետը։ Հավաքվել է որոշակի գումար, որից 60,000 դրամ էլ դեռահուսային ֆոնդում ունեն, կօգտագործեն հետագա ներկայացումների բեմադրության ժամանակ։ Բաներ կան, որ մեր ձեռքի սարքածն է, մեր դեկորները մենք մեր ձեռքով ենք սարքել, զգեստները մենք ամեն մեկս մեր տնից բերել ենք և վրեն, ասենք, ինչ-որ շտկումներ արել և սարքել ենք, և ասեն, որ դա էլ ավելի հետաքրքիր է, երբ որ դերասանը ինքնա աշխատում իր զգեստի վրա, իր դեկորի վրա, իր ռեկվիզիտի վրա, դա ավելի հետաքրքրություն է և ավելի ավարժվում, քանց գալիս է պատրաստի, ինչ-որ մեկը պտի սարքի, մեկը պտի սանրի, մեկը պտի էլ, իսկ հիմա իրանք լրիվ իրանք են անում, դա իրենց, ոնց են ասում, թակավորությունն է։ Թե այս ուսումնական թատրոնը պիտի ունենա շարունակական կյանք, ապա ինչպես նորածին մանկանը պիտի փայփայենք, գուրգուրենք, սատարենք, և սա փոքրիկ մշակութային իրադարձություն է, եթե իհարկե պետք է ունենա շարունակական կյանք։ Թատրոնի առաջին բեմադրությունը Էլֆիկ Զոհրաբյանի «Մկստանի պատմությունը» հեքիաթ պիեսն էր։ Մարտին էլ բեմում կլինի Անի Գևորքյանի դիպլոմային աշխատանքը «Հոլանդական պանիրը»։ Նախաձեռնության հեղինակները վստահ են, թատրոնը կգոյատևի ու նորանոր պիեսներ կներառի խաղացանկում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Ծաթեր համայնքում 2 տարի առաջ հիմնանորոգվեց մշակույթի տան շենքը։ Շինարարությունը իրականացվել է 2 փուլով։ Սկզբում վերանորոգվել է տանիքը, որի շինարարությունն արժեցել է 14 միլիոն դրամ, այնուհետև շինարարությունը դադարեցվել է և վերսկսվել 2011 թվականին։ Մշակույթի շենքում տեղակայված են գյուղի գրադարանը, պատմության թանգարանը, գյուղապետարանը, ավականու սենյակը։
Շենքի ներսի հարդարման աշխատանքների համար ծախսվել է շուրջ 37 միլիոն դրամ, լուծվել է լոկալ ջառուցման հարցը։ Շենքը մեծը տեղադրվել է 3 ջառուցման կացսա, սակայն շենքն ամբողջությամբ գրեթե չի օգտագործվում։ Մշակութային այս օջախում չեն գործում խմբակներ, իսկ ձմռանամիսներին գյուղապետարանին հատկացված նույնիսկ մի քանի սենյակները ջառուցվում են էլեկտրականությամբ։ Լոկալ ջառուցման ծախսերը մեծ են, ասում է գյուղապետարանի հաշվապահը։ Դե համայնքի բյուջեն փոքր է, եթե ջառուցումը ապահովենք, ամիսը մի 150-ից 200,000 դրամ ջառուցման համար մենակ ծախսապահանջում։ Մի անգամ օբան արինք էլի, փորձեցինք մի շաբաթ օգտագործեցինք, նորմալ էլ չջառուցվեց, էլ երևի շենքը մեծ է, մի հատն էինք միացրել, դե մեկ բնական է, որ պետք է տենց լեր, բայց դե լրիվ չենք ջառուցել, մի շաբաթվա ընթացքում 70,000 դրամ գազի ծախս ունեցանք։ Մշակույթի կենտրոնի դահլիճը ծառայում է հիմնականում դպրոցականներին, այն էլ տարեվերջյան միջոցառումների անցկացման համար։ Ծաթերի գրադարանը կարելի ասել եզակի է, այստեղ Counterpart International միջազգային կազմակերպության միջոցներով առանձնացվել է ընթերցասրահ, հատկացվել է նոր գույք և շուրջ մի քանի 100 կտոր նոր գրականություն, իսկ գրադարանի ֆոնդը հիմա շուրջ 8,000 է։ Ունենք հին գրքեր, որ պետք է դրանք դուրս գրենք, բրոշումներ են մեծամասամբ, Լենինի հետատորները, որոնք մաշվել են։ Գրադարանն ապահոված է նաև համակարգիչներով եւ ինտերնետ կապով։ Հիմա ավելի լավ վիճակում է, երեխաները գալիս են օգտվում, օգնում են։ Պետք է լրիվ այս գրքերը ցուցակավորենք, համակարգիչ մտցնենք, հա, մի մասն արել ենք, մի մասը մնում է այս գրքերի, որ այն սարքենք էլեկտրոնային։ Գրադարանն ունի շուրջ 300 ընթերցող, հիմնականում թոշակառուներ։ Գյուղի դպրոցում սովորում է ընդամենը 36 աշակերտ, և ընթերցասեր աշակերտները մեծ թիվ չեն կազմում, չնայած որ գրադարանն արդեն ունի ժամանակակից գրականություն։ Կազմակերպում են ցերեկույթներ, տարբեր գրողների նվիրված միջոցառումներ, սակայն հիմնանորոգված շենքն ամբողջությամբ չի ծառայում իր նպատակին, քանի որ չկան հաստիքներ։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Թողարկման ավարտին մեկ տեղեկատվություն եւս։ Տիմերի կողմից հարկային վարչարարության կատարելագործման նպատակով Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության մասին օրենսգրքում համապատասխան դրույթ է ավելացվել, ինչպես նաև մի շարք օրենքներում փոփոխություններ են կատարվել, որոնցով պարզեցվում է համայնքի ղեկավարի և դատարանների շփման գործընթացը։ Սա շարունակությունն է 2012 թվականին ընդունված օրենսդրական փաթեթի, որով մինչև 2008 թվականը կուտակված ապարքներն ու պարտքերը զրոյացվեցին, իսկ հարկային վաղեմությունը տեղական հարկերի մասով սահմանվեց 10 տարի 3-ի փոխարեն։ Այս փոփոխությունները կոչված են ամբողջացնելու Տիմերի հարկային վարչարարության գործի քակասմը։ Տարածքային կառավարման նախարարությունը միջազգային գործընկերների աջակցությամբ նախաձեռնել է Տիմերում գնումների իրականացման գործընթացի ուսումնասիրություն։ Բացահայտված խնդիրների քննարկման արդյունքում առաջարկությունները ներկայացվել են ֆինանսների նախարարություն, ոլորտը կարգավորող իրավական ակտերում համապատասխան փոփոխությունները կատարելիս հաշվի առնելու համար։ Մշակվել է նաև հանրային գնումների կազմակերպման պատվիրատուների նոժանդակող ուղեցույց։ Սա մեր վերջին տեղեկատվությունն է։